Ինչ վերաբերում է այդ տեղատարափին, գիտեք, առանձին հոգևորականները, երբ որ ես դիտարկում եմ, նրանց հրապարակային խոսքը լսում եմ, ուսումնասիրում եմ, պատերի տակ նստող պառավ ջադուներից ոչնչով չեն տարբերվում, հազար ներողություն իհարկե։ Հոգևորականի շուրթերից անեծք, նզովք, օրական մի քանի անգամ սատանա բառն օգտագործել, ընդհուպ վարչապետը գրառումներով է հանդես եկել եւ մեղադրում է սեռական շատ զզվելի պրոցեսների մեջ նրանցից մեկի ներքաշվածության մասին։ Իհարկե որևէ մեկի անձնական կյանք քավ լիցի, իմ համար միշտ կարմիր գիծ է ելել մարդկանց անձնական կյանք ներխուժելը, բայց երբ որ հոգևորականները իրենց ուսերին վերցնում են այդ ծանրությունը ու սկսում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտրությամբ ընտրված վարչապետին, անձը մի կողմ եմ դնում, Նիկոլ Փաշինյանն է, թե Պետրոս Պետրոսյանն է, հա, ինձ համար բացարձակապես այստեղ կապ չունի։ Եթե վերցնում են ու մարդու ընտանիք են ներխուժում, մարդու ամուսնական կյանքը հավաստող փաստաթղթեր են փորփրում, քաղաքական հայտարարություններ են անում, անեծքներ են տեղում, ընդհուպ միջանձնային հարաբերություններում հայհոյանքներ են տեղում,